Մյունխենի անվտանգության 56-րդ համաժողովի նախորդ օրը Հայաստանի վարչապետը Բեռլինում է Բունդեսթագի նախագահի եւ կանցլեր Անգելա Մերկելի հետ քննարկելու հայ-գերմանական հարաբերությունների ապագա հեռանկարները։ Վարչապետ Փաշինյանի հետ հանդիպանը Բունդեսթագի նախագահը հայտնեց հստակ դիրքորոշում։ Գերմանիան աջակցում է Հայաստանի դատաիրավական բարեփոխումներին։ Վոլֆգանգ Շոլբենը գոհունակությամբ նշել է, որ նախորդ տարվա տված բոլոր խոստումները կատարել է։ Բունդեսթագը վավերացրել է Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ Իր հերթին Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել Բունդեսթագի նախագահին համաձայնագիրը վավերացնելու համար, նշելով, որ այն կնպաստի Հայաստանում բարեփոխումների իրականացմանը։ Բացի այդ, Հայաստանն արդեն ժողովրդավարության վերաբերյալ բոլոր վարկանիշային աղյուսակներում մեծ առաջընթաց է գրանցել։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ իր գլխավորած կառավարության նպատակն է, որպեսզի Հայաստանում անկախ վստահելի դատական համակարգը նույնքան անշրջելի լինի, որքան Գերմանիայում է։ Բունդեսթագի նախագահը գերմանական կողմի աջակցությունն է հայտնել Հայաստանում իրականացվող դատաիրավական բարեփոխումներին, ավելացնելով, ուշադրությամբ հետևում են Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին։ Հայաստանի վարչապետն ու Գերմանիայի կանցլերը հանդիպում են արդեն 4-րդ անգամ։ Առաջինը 2018 թվականի հուլիսին էր Բրյուսելում ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին ոչ ֆորմալ։ Երկրորդ հանդիպումը օգոստոսին էր Հայաստանում պաշտոնական այցով Հայաստան ժամանեց Անգելա Մերկելը։ Պատասխան այցը ճուշացավ 2019-ի փետրվարին Բեռլին ժամանեց Նիկոլ Փաշինյանը։ Արդեն 4-րդ հանդիպմանը Հայաստանի վարչապետն ու Անգելա Մերկելը քննարկում են Հայաստան-Գերմանիա հարաբերությունների ապագա դինամիկան։ Կանցլերին Ստավայրում Անգելա Մերկելն ու Նիկոլ Փաշինյանը հանդես եկան համատեղ հայտարարությամբ։ Կանցլերը հստակ շեշտեց Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպումից ի վեր երկու երկրների կապերն ավելի ինտենսիվ են դարձել։ Այսօրվա հանդիպանը գործընկերները քննարկելու են հարաբերությունների խորացումը, Մերկելը ևս նկատելի համարեց Հայաստանի իրավական համակարգի փոփոխությունները։ Մենք համոզված ենք, որ դա այդքան էլ դյուրին գործընթաց չէ, բայց մենք ձեզ ցանկանում ենք հաջողություն այդ քայլում։ Ստորագրվեց համաձայնագիր Բեռլինում Թումո կենտրոն բացելու համար։ Աշնանը դա իրականություն կլինի։ Այսօրվա մեր քննարկման թեմաներից է նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների ապագան։ Հայաստանի վարչապետը հաստատեց, որ Հայաստան-Գերմանիա հարաբերությունները բարձր մակարդակի վրա են։ Գերմանիան այն հզոր կամուրջներից է, որ կապում է Հայաստանը Եվրոպական միության, քաղաքակրթության եւ մշակույթի հետ։ Հայաստանի վարչապետն առանձնակի շեշտեց, որ Գերմանիան աջակցություն է ցուցաբերում հայաստանյան բարեփոխումներին։ Մենք երախտապարտ ենք Գերմանիայի եւ Եվրոպական միության բարոյական, քաղաքական, փորձագիտական եւ ֆինանսական աջակցության համար։ Այն կարևորագույն նշանակություն ունի մեր երկրում ժողովրդավարության անշրջելիությունը ապահովելու եւ այդ նպատակով իրավունքի գերակայությունը ապրապնդելու եւ տնտեսական ու քաղաքական ինստիտուտները բարեփոխելու համար։ Այսօր տիկին կանցլերի հետ խոսելու ենք ներկայումս Հայաստանում ընթացող զարգացումների մասին, մեր բարեփոխումների օրակարգի մասին, այդ թվում, ինչպես ես նախկինում խոսել ենք, ժողովրդավարությունը Հայաստանում ինստիտուցիոնալ առումով ուժեղ եւ անշրջելի դարձնելու մեր պատկերացումների մասին, եւ սա շատ կարեւոր խոսակցություն է։ Հանդիպան մի հատված նվիրված է տնտեսական օրակարգին։ Փետրվարի վերջին նախատեսվում է գերմանացի գործընկերների այցը Հայաստան, իսկ հոկտեմբերին գերմանական տնտեսական միության կողմից կանցկացվի Հայաստան-Գերմանիա տնտեսական ֆորում 2020 համաժողովը։ Վահե Դավթյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր, Բեռլին, Երևան։